Ահա, մի հատ գժանոց։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Բարև ձեզ, շատ լավ, շնորհակալություն։ Այսօր հորոսկոպի նշաններից է լինելու թեման, հարցերը դուք եք ուղղում հորոսկոպի հետ կապված ձեր նշանների, հետաքրքրող հարցեր։ Որովհետև էլի են լինում այդպիսի հարցեր ինձ նորից տալիս են, ես ստիպված եմ մարդիկ կան, որ չգիտեն, հա, տեղյակ չեն բաժանորդագրվել դեռ իմ էջում, տեղեկացած չեն այդ ամեն ինչից։ Դրա համար ճիշտը Այսպես էլ, բարև ձեզ, հաղորդումը այսօրվա թեման իմ լայֆը լինելու է կապված հորոսկոպի նշանների հետ։ Հարցեր ունեք ուղեք, հարգելի հետևորդներ, նոր հետևորդներ բաժանորդագրվեք և լայքեք։ Ինչ է լինելու։ Հորոսկոպի ձեր ծնված հորոսկոպի նշանների հետ կապված, եթե հարցեր ունեք, այսօր թեման դա է։ Ես կշարքեմ, որ ես ինչ են գրել, որ խնդրեմ իմ անձնականից կաս։ Անձնականի համար հարգելիս, գրանցվում եք ինձ մոտ կոնսուլտացիա է, եթե ուզում եք մի բան ստանաք, դրա համար իհարկե պետք է վճարեք։ Այսօր թեման հորոսկոպի նշաններից է, հարցեր եթե ունեք, բարև ձեզ, հարցեր եթե ունեք, կարող եք տալ։ Երկվորյակների մասին կոնկրետ ինչ եք ուզում իմանալ։ Երկվորյակները, ինչպես ձկները, հա, ձկները երկվորյակներից ասեմ ձեզ, շատ ուժեղ են, որովհետև ձկների ինտուիցիան ուժեղ զարգացած է, իսկ երկվորյակները ինչու են երկու հատ, հա, նկարված, կամ ձուկը, այսօր գիտություն ինքը ձկանը չի կարողանում, հա, ձուկ հորոսկոպի նշանին Նեպտուն մոլորակն է, չի կարողանում ոչ մի ձևի բնութագրի ճիշտը, որովհետև ամբողջ հորոսկոպի, հա, խոյից սկսած մինչև ձուկ, կստացի հիմա մինչև ձուկը չի, 13-րդն է ավելացել, մոգական թիվ է, դա 13-րդ նշանն է, կոչվում է ջրաոց, և շատ հետաքրքիր է, ամբողջ հորոսկոպի նշանի մեջ գալիս պտտվում և ձկան բնավորության բոլոր գծերի մեջ կա ձեր բոլոր հորոսկոպի նշաններից, իսկ երկվորյակները ինչով են տարբերվում, էլի երկուսն են, հա, երկու մարդ կա ձեր մեջ, ինչպես կա ձկների մեջ, ընդամենը ձկների մոտ ինտուիցիան ուժեղա, ձեր մոտ ոչ այնքան էստեղ, բայց բարի անձնավորություն ունեն, մշակույթի հետ սեր ունեն, երկվորյակները ընդհանրապես, գիտեք ոնց, շատ դժվար լեզու են գտնում ձկների հետ, ամեն ձուկի հետ, ձուկ համաստեղության ծնվածի տակ դուք չեք կարող շփվել, որովհետև երկուսիդ մեջ էլ երկակիություն կա։ Երկվորյակներին ես խորհուրդ կտայի օդի տարերքի շփվեին ավելի շուտ կրակ տարերքի հետ, որովհետև ձեր հարաբերությունները ոգևորող, հա, ձեզ ավելի հետաքրքիր բան է պետք, ոչ թե երազկոտ ձկների նման։ Խոյի մասին կասեք, խոյերը լավ հյուրասեր մարդիկ են, ընտանիքն են իրենց շատ սիրում, խոյերի մոտ իշխող բնավորության տեր մարդիկ են,
Եթե ծնողն է, ծնող խոյը, դա կին կլինի թե տղամարդ, իշխող են, տղամարդիկ բաբնիկ են, կարելի է ասել, բայց կեսից շատ արվեստի հետ սեր ունեն, աստղաբանության հետ, մշակույթային մարդիկ են, ստրուկտուրաների պետական, հա, այդպիսի տեղեր են սիրում աշխատել, բայց շատ աշխատասեր են, էներգիան շատ է մեջը, հյուրասեր են, կամեցող են, բայց ես ընդհանրապես խոյերին միշտ խորհուրդ եմ տալիս, ձեր բարության շնորհիվ ձեզ կարող է մի օր նեղացնեն, ինչ առումով նկատի ունեմ, ես ընդհանրապես խոյերին խորհուրդ եմ տալի պարտքով ոչ մեկին գումար մի տվեք կամ հենց ընենց, մեկա չեն գնահատելու, դա ցավոտ է ձեզ համար, խոյերի համար, ընդհանրապես խոյերը, մանավանդ ծնողները, հա, կանայք, եթե երեխա են ունենում, նրանց համար գիտեք ինչպես, սիրում են, որ իրենց ասածով են շարժվում, որովհետև իրենք հենց իշխող են, հա, բնավորությամբ, դրա համար ես ընդհանրապես խոյերին խորհուրդ կտամ բաց թողնել երեխային, հա, արդեն որ իր տարիքը հասունանում է, դառնում է կայուն մարդ, որ կարող է անկախ իր, հա, ճանապարհը ընտրել, այդ դեպքում պետք չի անընդհատ իշխել, դա արդեն վատ էներգիա են տալիս խոյերը իրենց երեխաներին, իշխել պետք չի, որովհետև այստեղ մի փոքր պետք է բաց թողնեք, որ այդ վատ էներգիան չգա երեխային, հետո երեխան ասի ինձ մոտ այսպես է ճնշված եմ, այսպես եմ ինձ զգում, ինչի համար գործել, շատ ժամանակ խոյից է գալիս վատ էներգիան իր երեխային, հասկանում եք? Թե չէ ընդհանուր լավ մարդիկ են, կրակի տարերքներին ես սիրում եմ, իմ մեջ էլ կա համ կրակի տարերք առյուծ, վեդայական հորոսկոպի նշանով համ ձկան, շնորհակալ եմ, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, աղեղնավորներին ինչ է սպասվում, մտեք իմ YouTube-յան էջում բաժանորդագրվեք կիմանաք, կանխատեսումի եղել է նոյեմբեր ամսվա։ Թե չէ ընդհանուր ամեն ինչ լավ է, բարև ձեզ, խոյերի մասին ասել եմ, մերսի շատ, խնդրեմ։ Ջրհոսների մասին, շնորհակալ եմ, ջրհոսների մասին մի բան կարող եմ ասել, որ ջրհոսներին ամեն մարդ չի, որ հասկանում է, որովհետև ջրհոսները ձկների նման շատ ազատություն են սիրում, անկախություն, չեն սիրում, որ իրենց թելադրում են, այսպես պետք է անես կամ այնպես պետք է անես, ջրհոսների մոտ շատ կեսից շատերի մոտ, ձեր պլանետան մոլորակը Սատուրն է, ձիվալիչսկի, այսպես ասեմ, բան է, մոլորակ է, ջրհոսներից լինում են լավ կախարդներ, լինում են լավ մոգեր, ջրհոսները շատ նպատակասլաց են, չեն սիրում, որ իրենց խաբում են, իրենց օգտագործում են, նաև շատ մի հետաքրքիր կոմունիկաբելն են, հա, ասենք շփվող, ինֆորմացիայի հետ է ջրհոսի ամեն ինչը կապված, երազները կատարվում են, մի բան կարող են մտածել ու հաջորդ օրը լսի չզարման ասի, դա նրանց է, որ ջրհոսների մոտ էլ է ինտուիցիան զարգացած լավ էներգիա ունեն, ուժեղ էներգիա ունեն ջրհոսները։ Կոնկրետ ջրհոսների մասին։ Ջրհոսներին ես խորհուրդ եմ տալիս մի փոքր, գիտեք ինչ բնավորության գիծ կա ձեր մեջ, շատ էգոիստ պետք չէ լինել, շատ մարդիկ ձեզանից դրա համար են նեղանում, դուք և դրա համար կարող եք շատ բան կորցնել կյանքում, դա էլ է ճիշտ, որովհետև պետք չէ, որ մարդիկ կողքից մտածեն, որ դուք իրենց օգտագործում եք միայն այն ժամանակ, երբ որ ձեզ դա պետք է, դա ապացուցված է, գիտությունով էլ է ապացուցված, այնպես որ այստեղ ջրհոսներին խորհուրդ կտամ, եթե դուք ուզում եք, հա, սրտանց մեկին նվիրվում եք, այստեղ մենակ վերցնելը չի, դուք պետք է լավ էներգիա էլ տաք եւ հաշվի առնեք ձեր դիմացինի կարծիքն էլ, հասկանում եք։ Սիրո մեջ էլի անկախ են, չեն սիրում, որ թելադրում են այսպես արա, թելադրում են այնպես արա, էներգիաները ջրհոսների լավն է։ Հետո ջրհոսների որ ասեցի, ջրհոսներից դառնում են լավ մոգեր, մեդիումներ, հանդերձյալ աշխարհի հետ կապված,
Շատ հետաքրքիր մարդիկ են, լավ էներգիա ունեն, մտածում են, ինչ մտածում են, դա արտահայտվում են, չմտածելով, որ դիմացինը կարող է դրանից վիրավորվի, թե ոչ։ Ձկներին մի փոքր նման է, մի փոքր այդ հարցում։ Ընդհանրապես ջրհոսները, գիտեք ոնց, օրինակ ձկներին ինչի համար են ասում մատիլյոկ։ Հենց այնպես չեն ասում, այդպես չի կարա ջրհոսը, ոնց որ ձուկը, հա։ Ձուկը շատ բաներ ջրի երես է հանում, բայց ջրհոսների մոտ մի փոքր ուրիշ է, որովհետև նրանք ավելի շատ ընտանիքն է նրանց համար կարևոր ջրհոսների, մայր, հա, ծնողի հետ մեծ կապ ունեն, սիրելուց սիրում են, բայց չգիտեն քանի հոգու են սիրում, երկուսին է սիրում են, բոլորից սիրում են, սիրտները մեծ է։ Կարիճների մասին, որտեղ կարիճ է ծնվում, ուրեմն այդ ազգի մեջ խնդիրներ կա։ Բացատրեմ ինչու։ Կարիճը երբ ծնվում է, մարդ է մահանում, որ կարիճը ծնվում է։ Իսկ դա ինչ է նշանակում, որ ձեր ազգի մեջ, եթե դուք կներեք կարիճ եք, ուրեմն ձեր ազգի մեջ կա խնդիրներ։ Չեք զգացել, որ ձեզ մոտ ձեր ընտանիքի մեջ գործերը ոչ այնքան լավ է գնում։ Դա հենց նրանից կարող է լինել, որ դուք եկել եք այս աշխարհ, որպեսզի մաքրեք այն մարդկանց մեղքերը, ովքեր թուղթուգիր են արել ձեր ազգի վրա, սև մետկայով են գալիս, սև նշանով կարիճները, տիեզերքից դեպի այստեղ։ Ոչինչ էս չի լինում կարիճների մոտ, կարող է 7 տարի լավ լինել, 7 տարի շատ վատ։ Անընդհատ պետք է աշխատեն, պետք է աշխատեն, պետք է աշխատեն, հալումաշ լինեն, որ բոլորին հասցնեն ապահովել։ Ընտանիքը շատ են սիրում, տղամարդ կարիճների մոտ մինչև թեկուզ հասնում են, հա, ասեմ այսպես, մի հետաքրքիր տարիք ունեն, տղամարդկանց մոտ սեքսուալ հարաբերությունները կնոջ հետ սերը, մինչև մեծ տարիք դա թեմա է նրանց համար դա շատ կարևոր է կարիճների մոտ, տղամարդու, օրինակ, եթե կույս համաստեղության տղամարդը ամուսնանում է կարիճ կնոջ հետ, բալիկներ են ունենում, հետո մեծանում են, հա, անցնում է 20 տարի, անցնում է 30 տարի, տղամարդը եթե հիասթափվի շատ է զուր, կարիճի կնոջ ձեռքից չի կարող, պրծում չունի, ոչ մի ձևի չի կարող պրծնել, հա, չի կարող։ Ձկների մասին կասեք, ես ձեր հետևորդն եմ, ես էլ եմ ձուկ հարգելիս, մի քիչ առաջ խոսում ենք ձկներից, բայց հիմա կխոսեմ, ընդհանրապես ձկներից, եթե կա խեցգետին համաստեղությամբ, հա, մարդիկ, բոլորից, մի խոսքով, հիմա, խոսենք ձկներից, ձկները, բայց մի ժուլիկություն արեք, հիմա հլս հապերեք, կարիճներից խոսենք, կարիճներին ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս ամեն ինչ հանգիստ անել, որովհետև դա ձեր կարման է ու դուք ոչինչ չեք կարող անել։ Կարիճ կա, որ տալիս են շատ լավ, հա, տիեզերքից ամեն ինչ, բայց դժվարությունները դեռ նրանց առջև է։ Ներեք ես ինչ են գրում ինձ, անցած լինի։ Այդ մասին էլի ես թեմաներ ունեմ իմ YouTube-յան էջում, կարող եք այնտեղ էլ հետևել, կարող եք իմ TikTok-յան անձնական էջից կա իմ YouTube-յան սիլկան, այնտեղ սխվում եք, համարի վերևը, սենց փոքր կլոր բան կա, սեղմում եք, YouTube-ի սիլկան է սեղմում, մտնում եք այնտեղ, բաժանորդագրվում դիտում եք, և ամսվա հորոսկոպի նշանների մասին կա, նոյեմբեր ամսին արդեն դուրս է եկել, շնորհակալություն, խոսենք ձկներից, ձկները շատ մարդկանց մոտ տարօրինակ են թվում, ինչու, այդպիսին է նրանց տարերքը, ինչու, մի ձուկը գնում է, հա, ուրիշ հոսանքի ուղղությամբ, մյուսը այսպես թարս, երկու, որովհետև ձկան մեջ էլ կա երկու մարդ, ձուկը կարա ընթացքում տեսնեք լավ է տրամադրությունը, 2 րոպե հետո կարող է անկում ունենա տրամադրության, շատ բարի են, ես ընդհանրապես ձկներին խորհուրդ եմ տալիս,
որովհետև շատ են տուժվում ձկները, ամեն ինչ չի, օրինակ ես շատ մարդկանց ինչ ասում են չեմ ասում այո, ինչու այո, պետք է մեկ-մեկ սովորեք ասել ոչ, որ չտուժվեք, ձկները մեկ-մեկ իրենց խելքից տուժվում են, հենց այդ այոյի պատճառով, պետք չէ մինչև վերջ մեկին նվիրվել, շատ ձեր, որովհետև միայն ամբողջ հորոսկոպի նշաններից միակ նշանն է ձուկ համաստեղությունը, որը կարող է անմնացորդ սիրել, ով կարող է անմնացորդ նվիրվել, բայց շատ մարդիկ դա չեն գնահատում, դրա համար պետք է ինչ-որ տեղ մտածել, ամեն ինչ չի, որ ասում են, պետք է ասեք այո, սովորեք մեկ-մեկ ասել ոչ, բարիության համար հնարավոր է, որ շատ մարդ կա, որովհետև ձկները բնավորություն ունեն, բարի են, հա, մանիպուլյատորщիկի ձեռքը, որ ընկնեք, կարող է տեսնի, որ բարի եք, չարաշահի ձեր բարիությունը, եւ այդպես ձեզ ցավ պատճառի, դրա համար պետք է ուշադիր լինեք ձեր ինտուիցիային, որովհետև ձկների մոտ, մեր ձկների մոտ ինտուիցիան շատ ուժեղ զարգացած է, պահ կարող է լինել, եթե մի բան լավ է գնում, զգաք, մի բան նա ինչ է, հա, հենց այնպես չեք զգում, դա ձեր սիգնալ է, ձեր մարմնին, ձեր ենթագիտակցականին, որ մի բան այն չէ, ինչից է դա այդպես լինում, որովհետև ձուկը ամենանուրբ հորոսկոպի նշանն է, նրա մոտ ինտուիցիան շատ ուժեղ է զարգացած, այդպես նա հասկացնում է, նույնը հիվանդությունները, եթե մի բան այն չէ ձեզ մոտ, ձկների, կարող է ձեր մաշկը, ձեր ենթագիտակցականը, թե երազներով, թե սիգնալներով ինչ-որ ձեզ հասկացնի, դուք զգաք, ինչ-որ մի բան այն չէ ձեզ մոտ, հասկանում եք, միակ զնակն է ձուկը, նշանը, ով կարողանում է անմնացորդ սիրել և շատ ուժեղ մագնետիզմ ունի, միտեղ որ մտնում է, բոլորին թվում է, թե մենք այս մարդուն ճանաչում ենք բաղուց, և դրա համար շատ մարդիկ նրանց սիրում են, շատ շուտ կապվում են նրանց հետ, ինչու չէ, նաև ունենում են շատ ուժեղ չուզողներ, դրա համար կյանքը մեկ անգամ, երկու անգամ անցնում եք այդ պերիոդները, ձկներ ջան, հաղթահարում եք, շատերի մոտ ինչ-որ տեղ նախկինում ինչ եղել է, դաս չի լինում, շատերի մոտ, որ այդ սխալները լինում է, ճիշտի վրա արդեն հասկանում են, դնում են և առաջ են գնում, իհարկե չեն տուժվում, այդ ձկներին այդպես ժոստկի է վերևից, ինչու է համար են ասում, Աստծո կողմից ձկները ընտրվածներ են, ձուկը որ խաշել են, մաքրում են, տեսել եք ձկան այս ճակատի մասը խաչ է, այդ հենց այնպես չի, հասկանում եք, ձկան թույլ տեղերը մրսածությունն է, ոտքերը, անցնենք էստեղ, բարև ձեզ, խեցգետինների մասին ինչ կասեք, հետո մի բան էլ ասեմ, ձկներին շատ մարդիկ կարող է կողքից նայեն շատ հանգիստ, կանայք շատ կրքոտ ու սեքսուալ են, ոչ մի հորոսկոպի նշան, ոչ մի ասում եմ, ոչ մի հորոսկոպի նշան, չունի, ձկան նման այդպիսի, ոնց ասեմ, այդպիսի ուժեղ մագնետիզմ, որը կարող է տարբեր տղամարդու գրավել, հետո ասեն, ինչ կա այս մարդու մեջ, որ այսպես գրավել է, հենց դա է, ձկները շատ սիրուն են լինում, շատ գեղեցիկ, աչքեր են ունենում, ես շատ եմ ուսումնասիրել և գիտեմ, բարև ձեզ խեցգետինների մասին ինչ կասեք, խեցգետինները շատ բարի են, բայց խեցգետինների մեջ կան, ինջան պրիվետ ես ինչ խաբարա լայվ ես մտել, խիպը թե հարցնեի նոր մտնեի, բարև համել, երբ ուզում եմ այդ ժամանակ մտնում եմ հարգելիս, նոր հետևորդներ բաժանորդագրվեք և լայքեք, ուրեմ, ախր ինչ ճիշտ եք ասում, շնորհակալ եմ, որովհետև գիտեմ, որ ասում եմ, էլի, խեցգետիններից խոսենք, խեցգետին կանայք շատ բարի են, շատ բարի,
ամեն ինչ սրտին մոտ են ընդունում, կարող են ինչ որտեղ ցույց չտալ, բայց հետո ամբողջ շրջապատում, հա, ընկերուհի, ես ընդհանրապես խեցգետին կանանց խորհուրդ եմ տալիս ամեն մեկին ձեր ներս մի թողեք, որովհետև շատ դիպրեսիաներ կարող է հետագայում ունենաք, իսկ դա կարող է ձեր ներսում առաջացնել մեկ անգամ ներշնչեք, երկու անգամ չի կարելի այդ դիպրեսիան, այնինչ որ դուք ձեր մեջ պահում եք, հա, չասեք, դա մնա ձեր մեջ, դա նեգատիվ է մնում, հասկանում եք, հետո ստամոքսի հետ կապված կարող է խնդիրներ առաջացնել, կարող է առաջացնել խնդիրներ տարբեր հիվանդությունների, դրա համար խեցգետիններին ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, որ խեցգետինները, եթե իրենց համար մի բան դուր չի գալիս, նրանք պարզ արտահայտվեն, հանեն իրենց միջից, այդ նեգատիվը, որպեսզի ինչ որտեղ դա խեցգետինները շատ նման են ձկներին, շատ, ձուկը ինքն էլ է նուրբ, խեցգետինն էլ է շատ նուրբ սիրտ ունեն, կարող է ձուկը ինչ որտեղ, ինչ որ բան անի, չհասկանա, որ խեցգետին համաստեղության հետ կապված, հա, ինչ որ բանով ինքը նեղացնեց նրան, հետո հասկանա մի քիչ ուշ լինի, ինքը իր մեջ, բայց ձուկը խոսում է այդ մասին, ասում է, այսպիսի բան եմ արել, միգուցե, հա, բայց չգիտես ինչու խեցգետին հորոսկոպի նշանները ոնց որ փոքր երեխու նման են, փոքր երեխայի նման, պահում են, նեղանում են, ինչու են խեցգետին, լունա խաղաքարտը այստեղ ինձ մոտ որ կա, տարո խաղաքարտերով հիմա ցույց տամ, դա համ խեցգետնի, համ ձկան խաղաքարտն է, ձուկ համաստեղության, հիմա ես ձեզ ցույց կտամ, որովհետև ձուկն էլ որ նեղանում է, կարող է անգլիական ձևով գնալ, հա, ձուկն էսպիսին է, ձուկը երբեք չի զգուշացնի, որ ինքը գնում է, հաջողություն, հա, սուսիկ փուսիկ, իսկ կարիճը այդպես չի, կարիճը մնում է, խեցգետինը իր մեջ այդ ամեն ինչը մնում նեղացած, մինչև իր պանցիրից դուրս է գալիս, հա, այդ խաղաքարտը ինձ մոտ լունա խաղաքարտն է, այսինքն լուսին, որտեղ պարզ երևում է հենց ինքը ջրի տարերք է լունա խաղաքարտը, խոսում է խեցգետինները մոր, ծնողներին են շատ սիրում, ընտանիքն են շատ սիրում, շատ կապված են իրենց ընտանիքի, հեսա գթա, հիմա ցույց տամ նայեք, հարգելի հետևորդներ ջան, ուշադիր նայեք, այսինքն կապ ունեն ծնողի հետ, հա, իսկ ինչ է կատարվել այստեղ այս երեխայի հետ, ով ծնվել է հորոսկոպի նշանի տակ, հա, կամ ձուկ կամ խեցգետին, դա արդեն նրանք գիտեն, բայց ես հասկանում եմ սա ինչի մասին է խոսում, նույնն էլ ձուկ խաղաքարտին է վերաբերվում, ինչու, որովհետև ինքը ոդնի, ջրի տարերք է, այս խաղաքարտը ընդհանրապես, դրա համար են ասում, իդեալական կապ է այստեղ, խեցգետին տղամարդ, ձուկ կին, ձուկ, տեսնում եք, խեցգետին կին, ձուկ տղամարդ, ինչու, որովհետև շատ բաներ ունեն իրար հետ, հասկանում եք, խեցգետինները մշակույթի մարդիկ են, նրանք էլ են շատ սիրում, մի վարկյան, հարգելի հետևորդներ, վերցրա, ոնց վերցնես, մի վարկյան, կներեք հարգելի հետևորդներ, կարևոր մարդ է զանգում, մի վարկյան, տեսնենք ելով կա, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, ալբեդո, ոզա 18 կլինենք միասին,
Մարդ այնքան դեբիլ պետք է լինի, որ գիտի հաղորդումը մեր թեման ինչից է դուք ինչ եք խոսում։ Այդպիսի հարց ունեք, դիմեք կոնսուլտացիայի, կոնսուլտացիան էլ վճարովի է։ Ինչի մասին ենք մենք խոսում, մեր ֆորումի թեման։ Մի հատ մտեք ծանոթացեք իմ ֆորումի հետ, կանոններին հետևեք, նոր մտեք այստեղ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Այդ եղջյուրները ինքնամփոփ մարդիկ են, բայց այդ եղջյուրները ինձ շատ են դուր գալիս, որովհետեւ կանանց մասին է խոսքը, այդ եղջյուրները ամեն ինչին ռեալ են նայում։ Այդ եղջյուրները եթե մի փոքր դուր է գալիս կամ սիմպաթիա կա, մտածելով, որ ամեն ինչ կարող է լավ գնա հարաբերությունները, ինձ դուր է գալիս, երբ որ նրանք ռեալ կտրում են հարաբերությունները այդ մարդու հետ, ինչքան էլ իրենց համար ծանր լինի։ Այդ դա լավ է։ Ինքնամփոփ են շատ, կապված մոր հետ, ծնող, մայրիկի մասին է խոսքը, շատ ծախսող են, հա, շատ են ծախսում, քամուն են տալիս գումարը։ Մշակույթի հին բաներ են սիրում, ընդհանրապես մշակույթի էլի մարդիկ են, այդ եղջյուրները շատ գրավիչ են, այդ եղջյուրները նման կարծում եմ սառը դատել է պետք, եթե սառը դատեք կյանքում շատ բանի կհասնենք, բայց շատ քիչ ընկերներ ունեն, որովհետև հասկանում են հետագա կյանքում, որ ամեն մեկը չէ, որ նրանց կյանքում հա տեղ ունի, իսկ դա ես հարգում եմ, սիրում են իրենց հանդեպ դիմացինը հարգանք ունենա, պահանջում են այդ հարգանքը, որովհետև այդ եղջյուրներն իրենց հարգում են։ Թույլ տեղը ստամոքսն է և չոքերը, ոսկորների մասին է այստեղ խոսքը։ Շնորհակալ եմ, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք։ Եթե հաղորդումը մի փոքր ընդհատվի, ոչինչ, ընթացքում նորից կմտնեմ, որովհետև ինձ զանգահարել են, տեղեկացրին, որ մոտենում են, այսօր ունեմ էլի այցելու, պետք է կանխատեսում տարվի, աշխատանք տարվի, հետո նորից կմիանամ, նորից կաշխատենք, լավ։ Դավ, աղեղնավոր, աղեղնավորներն այսպեսին են, ստրիլյաց տք ստրիլյաց, ասեմ կեզ դավո ջան, աղեղնավորներին լավ ընկերներ են լինում ձկները, որովհետև ավանտյուրիստ հետաքրքիր զնակա, աղեղնավորը, ձեր պլանետան հենց այդպես էլ կոչվում է ավանտյուրայի, սիրում են շրջագայել քաղաքից քաղաք, շատ ոգևորվող մարդիկ են, աղեղնավորների շատերի մեջ խմող մարդիկ են լինում, խորհուրդ կտամ խմիչքը քչացնեն, կյանքում ունենում են ձուկ համաստեղության, անձնավորության, մարդիկում կարողա սիրեն, ձուկ համաստեղության հետո շատ լուրջ ապրումներ ունենան, երկար տարիներ պետք աղեղնավոր համաստեղությանը, որպեսզի հետագայում մոռանա նա իր այդպիսի սերը, վիրավորանքը, որը ունեցել է նախկին կյանքում եւ առաջ գնա։ Աղեղնավորներին ես գիտեք ինչպես եմ ճանաչում աչքի գույնից եւ միշտ հարցնում եմ ձեր վրա սպի կա, գոնե մեկ սպի պետքա լինի։ Զարմանում են այդ որտեղից գիտեք, վրազ զգում եմ աչքի գույնից։ Հենց զգում եմ, մի անգամից այդ հարցն եմ տալու, պարզվում է այո։ Եղել է մի անգամից ասել եմ դեկտեմբերի 6-ի ծնունդ եք, ասել են այդ որտե հետ իմացաք։ Վախեցել են, ճանաչում եք, ոչ։ Զգում ես, չույու, ինտուիցիա։ Դավիթ ջան, աղեղնավորները սրտանց մարդիկ են, շատ ժամանակ իրենց այդ բարի սիրտ ունենալու համար տուժվում են, շատ դավաճանություններ կարող ընդհանրապես աղեղնավորների կյանքում լինի, ինչու, հա, կրակոտ մարդիկ են, սրտանց մարդիկ են, միտեղ չեն սիրում պիտիկ անել, նստել, հա, անընդհատ են, շարժման մեջ են, երաժշտությունը մեքենայի մեջ սիրում են շատ բարձր լսել, աղեղնավորներից կեսից շատը
Սերունի պետական համակարգներում աշխատեի, որովհետև ինքը ոգևորող, հա, տուրիստական գործերի հետ աշխատելու, տուրիզմի, շրջագայության, այսպիսի տարբեր էլի համակարգերում, որովհետև այդ էներգիան նրանց մեջ շատ է։ Սիրում են առատորեն սրտանց ծախսել, բայց երբ չեն գնահատվում, կարող են տրորել անցնել։ Բայց մի մարդու եթե կապվում են, հենց դա է ցավոտ, որ ամեն մարդ չի, որ ձեզ գնահատում է։ Հասկանում եք։ Էլի բաբնիկ տղամարդիկ է, խմիչքի հետ սերուն են, կանանց են սիրում, դե մնացածը դու հասկացար, Դավիթ ջան, ինչ նկատի ունեմ։ Այսօր ջրհոսի մասին խոսալու եք, թե չէ։ Ջրհոսի մասին արդեն խոսացել ենք, մի քիչ երևի գնացքից ուշացած եք եկել։ Հետո YouTube-ում կգցեմ, զագրուսկան կտամ, հետ կտակ կնայեք։ Աղեղնավոր էստեղ նայել ենք։ Ջրհոսներին մասին խոսել ենք, առյուծներ։ Առյուծները շատ կամակոր, էգոիստ, կողքից երևում է, հա, բայց իրականում կամակոր են, շուտ նեղանում են, շուտ հաշտվում։ Սիրում են միշտ ուշադրության կենտրոնում լինել, սիրում են փառք, սիրում են հարստություն։ Օրինակ ես մի քանի անգամ, հա, տեսել եմ իմ երազում առյուծ, դա հենց այնպես չի, որ ես տեսել եմ։ Երբ տեսնում են ընդհանրապես առյուծ երազում, դա նշանակում է, որ ճանաչվելու եք դուք հետագայում։ Բայց առյուծը ինքը իրենից ներկայացնում է փառք, պատիվ, հարստություն, շքեղություն, սիրում են այդպես առյուծները։ Մի վարքյան։ Հարգելի հետևորդներ ջան, արդեն մոտենում են ինձ, քիչ անց, վերջացնեմ 40 րոպեից կմոտենամ, նորից հաղորդում կշարունակենք, լավ։